Ձեր իսկ հանձնարարությամբ ստեղծված հանձնաժողովը, որը զբաղվում է տնակների հաշվառմամբ և ընդհանուր առմամբ անոթևանների վերաբերող ծրագրերին, այդ հանձնաժողովը ավելի քան 3 ամիս է նիշտ չի հրավիրել։ Եվ այդ նույն ժամանակահատվածում նոր տեղեկություն չկա այն մասին, թե 2850 տնակներում ապրողներից ի վերջո քանիսն է, որ քանիսն են համապատասխանում անոթևանի չափորոշիչներին և քանիսի դեպքում պետությունը պետք է որոշակի հանձնարարություն ստանձնի։ Ըստ այս ընդհանուր իրավիճակի ասեմ, որ հստակ չէ նաև ի վերջո ծրագրի խնդիրը ինչպես է, որ ծրագրով է լուծվելու, բնակարանաշինության, թե բնակարանների վկայագրերի, գնման վկայագրերի տրամադրման։ Ինչու է հանձնաժողովի աշխատանք այս վիճակում և ի վերջո ընդհանուր առմամբ վերջնական հստակ է պարզ կլինի Գյումրիում պետությունը քանի ընտանիքի բնակարան է ապահովելու, որ ծրագրի շրջանակներում և ինչ ժամկետում։ Շնորհակալություն։ Ուրեմն տեսեք, հանձնաժողովը նիստ անում է այն պարբերականությամբ, ինչ անհրաժեշտ է, բայց ամենօրյա ռեժիմով այդ թեմայով աշխատանք է արվում։ Աշխատանքը արվում է կադաստրի կոմիտեն, ոստիկանությունը, տարածքների կառավարման նախարարությունը, քաղաքաշինության կոմիտեն ամենօրյա ռեժիմով։ Ինչ աշխատանք են անում։ Վերցնում են, իմ հանձնարարությունը այդպեսին է եղել։ Տեսնում են բոլոր տնակները հատ-հատ, քարտեզագրում են, քարտեզով էլեկտրոնային տեղորոշում են և ստեղծում են պատմություն այդ տնակի։ Սա ինչ տնակ է, այդտեղ մարդ ապրում է թե չէ, և եթե ապրում է ինչ-որ, եթե չի ապրում ինչ-որ մեկը, որտեղ է և ինչ կարգավիճակ ունի, և եթե ապրում է մեկը, որտեղ ինչ ընտանիք է ապրում կամ մի հոգի ապրում կամ քաղաքացի ապրում, ինչու է ինքը այդտեղ ապրում։ Եվ ես ուզում եմ ձեր հարցին երկրորդ մասին անդրադառնամ, դուք ասում եք, իսկ ինչ ծրագրով է լուծվելու, բնակարանների գնման վկայագիր, թե չէ։ Դեռ պետքա պարզենք, իսկ մենք պետքա բնակարանի գնման վկայագիր տանք։ Հիմա օրինակ, եթե պարզվի, որ այդ տնակում ապրում է մի մարդ, որը Գյումրիի հարևան գյուղերից մեկում ունի առանձնատուն, տուն ունի, և ինքը այնտեղ թողել է, եկել է այդտեղ ապրում, որտեվ տեսել է հնարավորություն ուղակի և եկել է այդ տնակի այն նախկին տիրոջով, որ բնակարան է ստացել, նրան ինչ-որ մի սիմվոլիկ գումար է տվել, մտել այդ տանը ապրում, իսկ մենք ինչու պետք այն բնակարանի գնման վկայագիր տանք։ Հաջորդը, ինչ-որ մեկը բնակարան է ստացել պետությունից, հետո կներեք, ես ոչ թե բան եմ անում, ինչ-որ հնարավոր։ Ես նկատի ունեի որ ծրագրով, բնակարանաշինություն, թե բնակարանների գնման վկայագրի տրամադրում։ Չէ, մի րոպե, բայց կարող է պարզվի, որ այնտեղ ոչ մեկի նկատմամբ պետությունը պարտավորություն չունի։ Ես ասում եմ, որ այս տարվա 3 միլիարդ ծրագրով մենք լուծում ենք այն բոլոր քաղաքացիների հարցը, ում նկատմամբ պետությունը ունի դե յուրե արձանագրված պարտավորություն։ Կներեք, ուղղակի որպեսի պարզ դառնա, բա կարող է մի մարդ ստացել է պետությունից բնակարան, հետո գնացել է կազինոյում խաղացել է և պարտվել է, հետո տունը ստիպված տունը կորցրել է, եկել է այդտեղ ապրում։ Իսկ ինչու պետք է մենք իրան բնակարան տանք։ Մենք հիմա Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, ովքեր կազինոյում պարտվել են և բնակարան են վաճառել, իրանց տուն ենք տալիս։ Չէ՞։ Կամ մեկը գյուղում, ասում եմ, կողքի գյուղում ունի տուն, ուղղակի ինքը որոշել է, որ այդտեղ պետք է ապրի։ Բայց կարող են լինել դեպքեր, որ մարդիկ ինչ տեխնիկական, ինչ այլ առողջական պատճառներով իրանց նկատմամբ պետություն, այո, իրանք պետք է ստանային, չեն ստացել, երբ որ այսպիսի դեպք արձանագրվի, մենք բան անենք, հաշվառենք, դա քանի դեպք է, մի դեպք է, երկու դեպք է, 100 դեպք է, էական չի, ոնց պետությունը կտա այդ փողը պայմանով, որ նույն պահին այդ տնակը քանդվում է, նույն պահին, և իրենք այդտեղից դուրս են գալիս։ Ժամկետը, պարոն վարչապետ, ժամկետը մինչև այս աշխատանքը մենք անենք, որտեղ մարդ կա, հաշվարված է, բայց ինքը հանրապետությունում չի, իր գտնվելու վայրը հայտնի չի։ Մենք այդ մարդուն պետք է գտնենք։ Տնակ կա, դատար կա, մարդիկ անուններով գիտենք, ինչ-որ անուններ արձան, այդ մարդկանց պետք է գտնենք, դրանց պատմությունը պետք է գտնենք։ Մարդ կա, եկել է, ասում է, ես թղթերս կորցրել եմ, ես պետք է հերթում լինեի, պետք է գնանք, խորանանք արխիվների ցանը, և այդպես 2500 ավել դեպք, և քարտեզի վրա
Իմ պահանջը եղել է պետք է թվայնացվի։ Այսինքն մենք որ տնակի վրա Գյումրիում ընդ որում Գյումրիի քարտեզի այդ թաղամասի գծագրի վրա որ տնակի վրա կուրսորը բերենք համակարգչի, ինքը պետք է բերի պատմությունը, անուն ազգանուն, տնակը երբ է տեղադրվել, ով է դրա շահառու, ինչ փաստի բերումով է ստացել եւ այլն, եւ պետությունը իր նկատմամբ ինչ պարտավորություն ունի։ Շնորհակալություն։ Պարզա, չէ՞ խնդիրը։ Այսինքն մենք չենք ասում, որ բոլոր այդ տնակների մարդկանց տալու ենք բնակարան, ոչ։ Մենք ասում ենք այդ տնակները հանելու ենք այդ տեղից, որովհետև կան այն մարդիկ, ում նկատմամբ ունեն պարտավորություն, կատարենք պարտավորություն, ում նկատմամբ չունենք պարտավորություն, չունենք պարտավորություն, բայց մենք չենք կարող Գյումրիի զարգացումը կանգնեցնել, որովհետև հիմա արդեն 2020 թվականին մեծ հոսք է լինելու Գյումրի զբոսաշրջիկների, որովհետև Ռայաներն է թռնելու արդեն երկու ուղությամբ, ընդ որում Երևանից մարդիկ գալու են Գյումրից են թռնելու, հիմա այս Մաքսատունն է տեղափոխվել ընդդեղ, հիմա առաջիկայում Հանրապետության հյուսային ուղությամբ ամբողջ արտահանումը իրականացվելու է Գյումրիի միջոցով։ Եվ դա բերելու է մարդկանց համար հնարավորություն։ Մենք մենակ են չեն, որ ասում ենք տնակները հանելու ենք։ Մենք ասում ենք, այ սիրելի գյումրեցիները, ձեզ համար ստեղծել ենք 1, 2, 3, 4, 5, 6 հնարավորություն, որպեսզի աշխատեք եւ աշխատանքով ձեր ընտանիքի բարեկեցությունը ապահովեք։ Աշխատեք եւ տուն առնեք։ Իսկ ով ասե, որ ես օրինակ աշխատել եմ, ինձ համար բնակարան եմ գնում։ Շատ-շատեր են 41,000 քաղաքացիներ, որոնց մասին նշում էի, աշխատում են, իրանց համար բնակարան են գնում։ Իհարկե պետությունը աջակցում է։ Այն մարդկանց նկատմամբ ունի պետությունը պարտավորություն։ Մանկատների 300 սաներ, երկաշարժի ստուժած ավելի քան շուրջ 600 ընտանիքներ։ Պարտավորությունը պարտավորություն է, մենք սրբորեն այդ պարտավորությունը կատարում ենք։